հրաշալի ես դու, Տեր, ինչ հրաշալի է քո ներկայությունը, Տեր։ Չկա ավելի գերբնական բան, քան քո ներկայության մեջ ալվելը, Տեր։ Մենք կանգնած ենք այստեղ, Տեր, միաբանության մեջ, Տեր, եւ երկրպագում ենք քեզ, Տեր, եւ ասում ենք, Տեր, ինչի միջով էլ անցնենք, ինչ դժվարությունների միջով, նեղ ճանապարհով, մենք պետք է կանգնենք եւ գոհանանք քեզանից, Տեր, որտեւ այն գինը, որ դու վճարել ես մեզ համար, դա անփոխարինելի է, Տեր, անգին է, Հիսուս։ Մենք ասում ենք, գոհանում ենք քեզանից, Տեր, պիտի գոհանանք քեզանից, բարի Աստված։ Մենք քեզ ենք հուսացած, Տեր, դու ես մեր ապավենը, Տեր, մեր փրկիչը, մեր արքան։ Հաճախ ինձ համար պահեր կան դժվար, հոգսեր ու խավար, դավերն են գուչար, թախիծ ու կարոտ, երբ լույսն է աղոտ, գտել եմ սակայն ես ելքն ու ճամփան։ Հաճախ ինձ համար պահեր կան դժվար, հոգսեր ու խավար, դավերն են գուչար, թախիծ ու կարոտ, երբ լույսն է աղոտ, գտել եմ սակայն ես ելքն ու ճամփան, բայց այս անգամ ես պիտի գոհանամ, պիտի գոհանամ ու փառք տամ ես նրան։ Բարի է Աստված, նրան ես կհուսամ, բայց այս անգամ ես պիտի գոհանամ, բայց այս անգամ ես պիտի գոհանամ, գոհանամ, պիտի գոհանամ ու փառք տամ ես նրան։ Բարի է Աստված, նրան ես կհուսամ, բայց այս անգամ ես պիտի գոհանամ։ Տուր քո սրտի գոհությունը։ Հիմա այստեղ ժամանակն է, որ ասես. «Տեր, ինչ էլ լինի, ես գոհանում եմ քեզանից, Տեր»։ Թող քո գոհությունը բացի դռները հաղթության քո կյանքի։ Հալելույա, գոհանում ենք քեզ, Տեր։ Հաճախ ամենուր ջանքեր են իզուր, չկա ոչ մի հետ, թե ինչ է մեզ պետք, ճամփան է շատ նեղ, սակայն կա մի տեղ, ուր որ ես գիտեմ, թե ինչ պիտի անեմ։ Հաճախ ամենուր ջանքեր են իզուր, չկա ոչ մի հետ, թե ինչ է մեզ պետք, ճամփան է շատ նեղ, սակայն կա մի տեղ, ուր որ ես գիտեմ, թե ինչ պիտի անեմ։ Բարձիր ձեռքերը դեպի երկինքը և Բայց այս անգամ ես պիտի գոհանամ, պիտի տամ, ես պիտի գոհանամ։ Բայց այս անգամ ես պիտի գոհանամ, պիտի գոհանամ ու փառք տամ ես նրան։ Բարի է Աստված, նրան ես կհուսամ։ Բայց այս անգամ ես պիտի գոհանամ, բայց այս անգամ ես պիտի գոհանամ։ Պիտի գոհանամ ու փառք տամ ես նրան։ Բարի է Աստված, նրան ես կհուսամ։ Բայց այս անգամ ես պիտի գոհանամ, բայց այս անգամ ես պիտի գոհանամ, Գոհանամ, պիտի գոհանամ ու փառք տամ ես նրան։ Բարի է Աստված, նրան ես կհուսամ։ Բայց այս անգամ ես պիտի գոհանամ։ Հալելույա, Տեր։ Հայր, պետք է գոհանամ քեզանից, Հիսուս։ Տեր իմ Աստված, որովհետև դու ես արժանի ողջ փառքին ու գովասանքին։ Հայր, շնորհակալ եմ, իմ Սուրբ Աստված, իմ Տեր Հիսուս Քրիստոս, քո փառահեղ հաղթանակի համար, քո հարության համար, Տեր, քո քաղցր ու սուրբ ներկայության համար, Տեր, քո հարս եկեղեցու համար, Տեր, այստեղ գտնվող ամեն քրոջս ու եղբորս համար, Տեր, ամեն քեզ հավատացողի համար, Տեր։ Հիսուս, գոհանում եմ քեզանից, Տեր իմ Աստված։ Խնդրում եմ քո հոգու առաջնորդությունն ու հսկողությունը լինի իմ շուրթերի վրա, Տեր։ Ասեմ այն, ինչ կկամենաս, որ ասեմ, ինձանից ոչինչ չասեմ, Տեր։ Թող կարենը մեռնի, Տեր, թող քո հոգին գործի, Տեր։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տեր։ Քո առաջ եմ բերում Կրասնադար քաղաքը, Տեր։ Այստեղ բնակվող ամեն մի հայախոս ժողովուրդ, Տեր։ Եւ խնդրում եմ, Սուրբ Հոգի, որ իրանց կյանքերում, Տեր, իրանց սրտերում, Տեր իմ Աստված, հարություն առնես, որ հավատան քեզ, Տեր ջան, ու քո հետ հարություն առնեն, Տեր, որ քեզանով փրկություն ստանան, Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով օրհնում եմ այսօրվա ծառայությունը, օրհնում եմ ամեն մեկին, Տեր, հռչակում եմ քո խոսքը, Տեր, քո կամքը ամեն մեկի կյանքի վրա, Տեր, որ լցված քո խոսքով, Տեր, զինված քո խոսքով, Տեր իմ Աստված, գնան ու տանեն այն սուրբ ավետարանը, Տեր, այն բարի լուրը, Տեր, որ դու հարություն ես առել, Տեր, դու ազատել ես, դու փրկել ես, Տեր, ամեն մի հայախոս ընտանիք, որ ամեն մի ծունկ ծալվի եւ ամեն մի լեզու դավանի, որ դու ես միակ Տերը եւ Աստված։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, եւ ողջ եկեղեցին ասեց. Ամեն։ Հալելույա։ Փառք քեզ, Տեր։ Հալելույա։ Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, ամեն, փառք Հիսուսին։ Հալելույա։ Քաղցր ու զորավոր է մեր Աստված։ Հալելույա։ Բա ոնց չգոհանանք մեր Աստծուց, ամեն։ Մի հատ է գոհանանք, էս անգամ է գոհանանք մեր Աստծուց։ Բայց այս անգամ ես պիտի գոհանամ, պիտի գոհանամ ու փառք տամ ես նրան։ Բարի է Աստված, նրան ես կհուսամ, բայց այս անգամ ես պիտի գոհանամ, բայց այս անգամ ես։ Շնորհակալ եմ, Տեր ջան։ Շնորհակալ եմ, իմ Տեր Հիսուս Քրիստոս, ողջ փառքը քեզ։ Հալելույա։ Գիտես, այնքան լցված եմ Աստծո ներկայությունով, ժողովուրդ։ Հալելույա։ Աղոթում էի, այս մի շաբաթ, երկու շաբաթ աղոթում եմ հենց այս օրվա համար, ու գիտեք, Աստված հավատարիմ է, ժողովուրդ, Աստված հավատարիմ է, ամեն, փառք Աստծու, ու Տերը լցնում է իր հարս եկեղեցին, ու երեկ ծառայության էինք մենք Նավարասիսկում, այսօր գալուց ես անընդհատ աղոթում եմ, ասում եմ, Տեր, ես քեզ չեմ սահմանափակում, ես գոհանում եմ ամեն մի բերած մարդու համար, գոհանում ես, չէ, Աստծուց, ամեն մի բերած մարդու համար, բայց ասում եմ, մի անգամ մի հատ բան եմ ուզում ասեմ այս ծառայության համար, 200 պլյուս, որ այս ծառայությանը 200 պլյուս մարդ եղնի, ամեն։ Հալելույա։ Հալելույա։ Ու ինձ թվում է կա, ժողովուրդ, փառք Հիսուսին, որտեւ Աստված հավատարիմ է։ Գիտես, ու ինքը կանգ չի առնում։ Աստված գոհացողներին օրհնում է։ Կարաս կողքինիդ ասես, ոնց ես Տիրոջ օրհնված, ու նստես Տիրոջ քաղցր ներկայության մեջ, Տիրոջ օրհնվածներ ջան, Տերը ձեզի շատ օրհնի, փառաբանության թիմ ջան, այս հրաշալի ներկայության համար։ Նստեք Տիրոջ քաղցր ներկայության մեջ, ժողովուրդ։ Համացանցով դիտողներ ջան, դուք էլ օրհնված եղնեք, Տերը ձեզի շատ օրհնի։ Ձեր փոխարեն մեր Լիլիթ քույրիկը ձեռով է անում համացանցով դիտողների տեղը։ Հալելույա։ Փառք Հիսուսին, ժողովուրդ, փառք մեր Տեր Աստծուն։ Մեր Աստված հարություն առ է մեռելներից։ Ամեն։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն, հարություն առավ մեռելներից։ Ու գիտեք, այսօր պատահական չէր, որ հենց այս երգն էր վերջում, ու գիտեք, վկայություն պատմեմ, խոսքի վերնագիրը շատ վաղուց ստացել էի, ինչի մասին եմ քարոզելու, շատ վաղուց այդ վերնագիրը ստացել էի, Տերը սրտից դրել էր, ու հենց երկու բառը, որ Տերը սրտից դրել էր, ու ես աղոթում եմ, ասում եմ, Տեր, շնորհակալ եմ, ես պետքա գոհանամ, Տեր, շնորհակալ եմ, պետքա գոհանամ, փառք Հիսուսին, ու կինս ասում է, մի օր կեղնիկ, աս փառաբանության փորձին, հարության տոնի համար փառաբանության փորձ ենք անում, ես հիմնականում աշխատում եմ չմասնակցեմ, ասում եմ, լավ, կգամ։ Ու գալիս եմ փառաբանության փորձին, ու մեր փառաբանության թիմը երգում է այս երգը։ Ու ես կանգնած, արտասունքներս գնում է, ուզում եմ ասեմ, ես երանելի ես դու, եթե Տիրոջ ներկայության մեջ լացում ես։ Ուրեմն քարեսիրտ չես, ամեն։ Ու ես Տիրոջ ներկայության մեջ իմ արտասունքները գնում է, ես լացում եմ Աստծո ներկայության մեջ, արտասունքներս չեմ կարա պահեմ։ Մեր թիմը սովոր է, ինքը գիտի, որ հովը կարա Տիրոջ ներկայության մեջ լացի, երկրպագելուց լացի, ասեմ, էս իմ լացը ուրիշ լաց է, ժողովուրդ, ասեմ, թիմ, դուք չեք է պատկերացնում, դուք հենց նոր ինչ արեցիք, Աստված հենց նոր ինչ արեց, որովհետև Տերը եւս մեկ անգամ երկրպագության միջոցով հաստատեց այն խոսքը, այն վերնագիրը, որ ես ստացել եմ, ու այսօրվա խոսքի վերնագիրն է՝ պիտի գոհանամ։ Հալելույա։ Ես ու դու պետք է գոհացող եղնենք, սիրելիս։ Ձենս մի քիչ կդրվել է, բայց ոչինչ, ուշադրություն մի դարձրու։ Ամեն, կարևորը Տիրոջ ձենը լսես։ Կարևորը Աստված քո հետ խոսա, սրտիդ մեջ խոսա։ Ու գիտեք, հետաքրքիր մի բան, որ ես ու դու պետք է գոհացող եղնենք։ Իսկ մեր հայ ազգը, ցավով եմ ասում, մեր հայ ազգը այդ գոհի դեմը մի հատ երկու տառ ավելացել ու ինքը բառը փոխվել է։ Մի հատ դժ ավելացել։ Ավելացրել է դժ, գոհ։ Ամեն ինչից դժգոհում ենք։ Ամեն ինչից դժգոհում ենք։ Եղել է, չէ, որ խոսում ես, գնում ես ինչ որ հարազատիդ կամ զանգում ես, ինչ կա, ոնց եք, ախպեր, լավ չի, գործերս լավ չի։ Չէ՞ զանգե փող ուզելու։ Ուղղակի ողջությունն ես հարցնում։ Բայց ինքը միանգամից իր համար ասենց մի քանի բան է անում, հա, ստրախովկա, ես ապահովագրություն է անում ու ասում է, չէ դե, ասում է, ամեն ինչ բան է, այդքան լավ չի, դենց խառն է, ամեն ինչի համար դժգոհում է, բայց փոխանակ ասի փառք Աստծու, փառք Աստծու, առողջ եմ, Փառք Աստծու, տնեցիկս կողքս են, փառք Աստծու, սոված չենք, փառք Աստծու, քնելու տեղ ունենք, փառք Աստծու, որ անձրև ա գալի, մեր վրա չի գալի, որովհետև Աստված մեր համար ծածկոց ա, եւ մենք, եւ ես ու դու բնակվում ենք Բարձրյալի ծածկոցի տակ։ Գիտես, բայց գոհանալու փոխարեն, չգիտես ինչի սկսում են դժգոհել, չգիտես ինչի ինչ որ մի բան իրանց դուրս չի գալիս, բայց Աստված ասում է, որ ես ու դու պետքա գոհանանք։ Գիտես, ինչի, հիմա կասես, ինչի համար պետքա ես ու դու գոհանանք։ Աչքերդ բացել ես, փառք տուր Աստծուն, գոհացի, որ աչքերդ բացել ես։ Եթե ստատիստիկան նայես, 100 տասնյակ հազարավոր մարդիկ այսօր չեն արթնացել, բայց դու արթնացել ես։ Դա արդեն առիթ է, որ Աստծուն փառք տաս։ Դա արդեն առիթ է, որ ասես. «Տեր, շնորհակալ եմ, որ ես արթնացել եմ։ Տեր, շնորհակալ եմ, որ ինձ մի օր էլ ես կյանք տվել։ Տեր, շնորհակալ եմ, որ մի օր էլ հնարավորություն ունեմ քեզ փառք տալու ու շնորհակալ եմ, որ դու ինձ մի օր ավել հնարավորություն ես տվել ավելի փոխվելու, ավելի քեզ մոտենալու, ավելի քեզ ճանաչելու, ավելի քեզ վստահելու, ավելի քեզ սիրելու»։ Գիտես, բայց չգիտես ինչի մենք մեր ժողովուրդը սովոր է, պետք է ամեն ինչի համար դժգոհի։ Գիտես, երբ որ դու դժգոհում ես, դու ընդամենը Աստծո ողորմածն ես։ Երբ որ դու դժգոհում ես, դժգոհ ես, ամեն ինչից դժգոհում ես, դու ուղղակի ապրում ես Աստծո ողորմությունով։ Սիրելիս, ամեն մեկս էլ ապրում ենք Աստծո ողորմությունով, ամեն։ Բայց ուզում եմ քեզ մի բան ասեմ, երբ որ դու գոհացող ես, դու լինում ես ոչ թե Աստծո ողորմածը, այլ Աստծո օրհնվածը։ Երբ որ դու օրհնում ես Աստծուն ամեն ինչի համար, ամեն ինչից առաջ ու ամեն ինչի մեջ, երբ որ դու Աստծուն օրհնում ես, դու Աստծո օրհնվածն ես։ Փորձել ես փոքր բանի համար, այն ինչը որ դու ուզել ես, չգիտես, մեծ բան ես ուզել, չի տվել, բայց փոքր բան ա տվել, փորձել ես այդ փոքր բանի համար գոհանաս։ Փորձել ես այդ փոքր բանի համար գոհանաս։ Գիտես, մեկ-մեկ մենք մեզ փոքր երեխուց ավելի փոքր ենք պահում։ Երբ որ Աստծուց ինչ որ կոնֆետ ենք ուզում, Սնիկերս, օրինակի համար, հա, Սնիկերս ենք ուզում, բայց Աստված մեզի շուշա կոնֆետ ա տալիս։ Մենք ասում ենք, «Օ, ես էս չէի ուզել»։ Գոհացել այդ կոնֆետի համար, որովհետև Սնիկերսի կառոպկեն մի հատ չէ, տուպով Սնիկերսը հետևից գալիս է, որ էդի վերցնես, դրա համար գոհանաս, այդ օրհնությունը կգա։ Բայց երբ որ դու ասում ես, «Ա, դե չէ, ես էսի չեմ ուզում», դրանով է մնալու ես։ Դառնալու ես ուղղակի Աստծո ողորմածը, որովհետև չես գնահատում այն օրհնությունը, ինչ որ Աստված քո համար անում է։ Եվ ինչի համար Աստծուց գոհանամ։ Գիտես ինչի համար պետք է ես ու դու գոհանանք։ Փրկության։ Գիտես ինչի համար ես ու դու պետք է Աստծուց գոհանանք։ Հավիտենականության։ Քրիստոսը խաչվեց, սիրելիս, որպեսզի ես ու դու ապրենք։ Հարություն առավ, որպեսզի ես ու դու փրկվենք։ Քրիստոսի հարությունով ենք ես ու դու փրկված, սիրելիս։ Դրա համար մենք ասում ենք՝ Քրիստոս հարություն առավ մեռելներից, դա է մեր համար տոն, դա է մեր համար տոն, որովհետև ես ու դու էլ Քրիստոսի հետ հարություն ենք առնում։ Հալելույա։ Մեր Աստված փառավոր Աստված է, ամեն։ Մեր Աստված հարություն տվող Աստված է։ Գիտես ինչ է ասում Աստվածաշունչը։ Առաջին Հովհաննես Ավետարան 11-ի 25-ում։ Գիտես Քրիստոսը ինչ է ասում իր համար։ Հիսուսը նրանց ասեց. «Ես եմ հարությունը եւ կյանքը, ինձ հավատացողը թեև մեռնի էլ կապրի, եւ ամեն ով որ կենդանի է եւ ինձ հավատում է, հավիտյան չի մեռնիլ»։ Հավատում ես սրան։ Քեզ մի հատ հարց եմ տալի։ Ես չեմ հարցնում, Տերն է հարցնում։ Ասում է. «Ինձ հավատացողը թեև մեռնի էլ, կապրի։ Եվ ամեն ով որ կենդանի է եւ ինձ հավատում է, հավիտյան չի մեռնի»։ Հիմա հարց. հավատում ես սրան։ Ամեն։ Սիրելիս, գիտես, եթե դու չհավատաս, որ Քրիստոսը հարություն ա առել, եթե դու չհավատաս, որ Քրիստոսը ծնվեց, եկավ, վերցրեց իմ ու քո մեղքերը իր վրա, խաչվեց ու երրորդ օրը հարություն առավ, եթե դու չհավատաս, որ եթե դու մեռնես էլ մեկ հատ Տիրոջ հետ ապրելու ես, ուրեմն զուր ես հավատում։ Եթե դու չես հավատում Քրիստոսի հարությանը, ուրիշ հարց տամ, ինչին ես ապա հավատում դու։ Ինչին ես հավատում, եթե դու Քրիստոսի հարությանը չես հավատում։ Պիտի գոհանամ։ Տեր ջան, ես գոհանում եմ։ Ես գոհանում եմ, Տեր, քո թափած արյան ամեն մի կատիլի համար։ Իմ համար ա խաչվե։ Իմ համար ա մահացե։ Մահացավ, որ ես ապրեմ։ Հարություն առավ, որ ես փրկվեմ։ Կարաս փառք տաս Աստծուն։ Հալելույա։ Սիրելիս, գոհացի Աստծուց ամեն քրոջդ ու աղբորդ համար, գոհացի Աստծուց ընտանիքիդ համար, գոհացի Աստծուց առողջությանդ համար, գոհացի Աստծուց ամեն բանի համար, ինչը որ ունես, ինչը որ ունես, գոհացի Աստծուց այն բանի համար, ինչից որ Աստված քեզի ազատել է, որ դրա մասին նույնիսկ չգիտես էլ։ Գիտես, ես ամեն անգամ, երբ որ բարձրանում եմ, գնում եմ ծառայության, Աստծուց գոհանում եմ, որ Տեր ջան, շնորհակալ եմ, որ այսօր էլ հնարավորություն ունեմ կանգնելու, քո խոսքով կիսվելու։ Գոհանում եմ Աստծուց ամեն մի մարդու համար, ով որ իր կյանքը տալիս է Քրիստոսին։ Սիրելիս, ես ուրախանում եմ, որ եկեղեցին լցվում է, ես ուրախանում եմ, որ երկինքը լցվում է, ես ուրախանում եմ դրանով։ Գիտես, խի եմ ուրախանում, որովհետև երկինքն էլ է ուրախանում, որ ինչ որ մեկը մարդ գալիս է, իր կյանքը տալիս է Քրիստոսին։ Աստծո խոսքն ասում է, եւ երբ որ մեկը էս աղոթք անում է, երբ որ տես գրված է այնտեղ Հռովմեացիս 10:9-ում, որ սրտում հավատաց, շուրթերով դավանեց, որ Աստված հարություն տվեց Քրիստոսին մեռելներից, գիտես ինչ, երբ որ էս աղոթք անում է, փրկվում է, Աստծո խոսքն ասում է, փրկվում է, երբ որ մեկը էս աղոթք անում է, Աստծո խոսքն ասում է, հրեշտակները երկնքում պար են գալիս։ Ես այդ ուրախությունով ուրախանում եմ երկնքի հետ, որտեւ էդի կարևոր է, որ մարդը գալիս է, իր կյանքը տալիս է Քրիստոսին։ Ես գոհանում եմ ամեն մի փրկվածի համար։ Գիտես, թող քո համար սովորական բան չեղնի, որ մեկը եկավ եկեղեցի, հարցնում ես ծառայության վերջում, ով այսօր առաջ անգամ, եւ մեկը, երկուսը, երեքը, 10-ը, 20-ը ձեռ են բարձրացնում ու եկեղեցին ծափ է տալիս, թող քո համար դա արարողություն չեղնի, թող քո համար ցնծություն եղնի, որովհետեւ երկինքը ցնծում է ամեն մեկի հաղթանակով, ամեն մեկի հարությունով։ Գիտես ինչ է տեղի ունենում։ Այն որ մեռած էր, կենդանացավ, կորած էր, գտնվեցավ։ Փառք Հիսուսին։ Պիտի գոհանամ։ Սիրելիս, գոհության մեջ փրկություն կա։ Համաձայն ես։ Գոհության մեջ փրկություն կա։ Մի պատմություն կա Աստվածաշնչում, հիանալի պատմություն է։ Ղուկաս 17-րդ գլխում է գրված այդ պատմությունը։ 12-րդ խոսքից։ Ես չեմ կարդա, կասեմ։ Երբ որ Հիսուսը անց էր կենում, 10 բորոտ Քրիստոսի հետևից, Հիսուսի հետևից գոռում էին. «Հիսուս, մեզի ողորմա, մեզի ողորմա, թող մենք եղնենք քո ողորմածները»։ Եվ Հիսուսը գիտեք ինչ է ասում։ Ասում է. «Գնացեք ձեր անձերը ցույց տվեք քահանայապետին, գնացեք ձեր անձերը ցույց տվեք քահանայապետին»։ Գիտեք հետաքրքիր ինչն է։ Աստծո խոսքը ասում է. «Եւ նրանք գնալիս», 15-րդ խոսքում, «եւ նրանցից մեկը, երբ որ տեսավ, թե բժշկվեցավ, ետ դառավ, բարձր ձայնով փառավորում էր Աստծուն, եւ իր երեսի վրա ընկավ եւ նրա ոտքերի առաջին, եւ գոհանում էր նրանից, եւ ինքը սամարացի էր»։ Հալելույա։ Ուրեմն պատկերացրեք, Աստված 10-ին ողորմացել է։ Ուշադիր ես, 10-ին Աստված ողորմացել է։ 9-ը հավատացյալ էին, այն մեկը չէ։ Լինում է, չէ՞, տենց հավատացյալ եկեղեցու եղբայրներով հավաքվում եք միտեղ ու հավատացյալ եղբայրներից մեկի հետ մի հատ տղա է գալիս, որ եկեղեցուց չի։ Գիտես ով է։ Ծնունդով քրիստոնյա։ Իսկ հավատացյալ եղբայրները, այն 9-ը, որոշումով քրիստոնյա են։ Գիտես չէ՞ տարբերությունը, որ մարդը որոշել է, որ իր կյանքը պետք է տա Հիսուս Քրիստոսին ու որոշումով Քրիստոսի հետևից գնում է։ Իսկ էս մի եղբայրը ընդամենը ծնվել է Հայաստանում։ Ստեղ ուրիշ բան է գրած, գրած է Սամարիայում։ Ու գիտեք, հետաքրքիր բան է տեղ ունենում, 10-ն էլ Աստծուց ողորմություն են խնդրում։ 10-ն էլ Աստծուց ողորմություն են խնդրում։ Եվ Տերը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը 10-ին էլ ողորմում է։ Ճանապարհին, երբ որ էս մեկը, ով որ Ծնունդով քրիստոնյա է, որոշումով քրիստոնյա չի, տենում է Աստված ինչ հրաշք արա, ինքը հետ է դառնում։ Գիտես ուր է հետ դառնում։ Բժշկության աղբյուրի մոտ, հետ է դառնում Քրիստոսի մոտ, հետ է դառնում այն մեկի մոտ, ով որ իրան բժշկել է։ Եվ ընկնում է Տիրոջ ոտները ու Աստծուն գոհանում է իր բժշկության համար։ Աստծուն փառք է տալիս իր բժշկության համար։ Ու տեսեք, հետաքրքիրը գիտեք ինչն է։ Հիսուսը խոսեց։ Հիսուսն է պատասխանեց եւ ասեց. «Չէ՞ որ 10-ն էլ սրբվեցան»։ Վստահ է, որ 10-ն է սրբվել է։ Ապա այն ինը ուր են, ետ դառնող չգտնվավ, որ Աստծուն փառք տա, բացի այս այլազգից։ Եւ ասեց նրան. «Վեր կաց գնա, քո հավատքը ապրեցրեց քեզ»։ Սիրելիս, գոհությունը ապրեցնում է։ Գոհությունը ապրեցնում է։ Հիմա ուզում եմ խոսամ այն իննի մասին։ Այն իննը գիտես ովքեր են։ Ես ու դու, սիրելիս։ Այնքան է Աստծո հրաշքը իմ ու քո համար սովորական դարե, այնքան ենք ես ու դու սենց սովորել ենք, էլի, որ Աստված ամեն օր պետք է մեզի հրաշք անի, այնքան է սովորական դարե, որ Աստծուն փառք չենք տալի, չենք գոհանում մեր նույնիսկ մեր բացված առավոտի համար։ Սովորական է դարը, գիտես խի, որտեւ մենք մեզ թվում է, թե մեր համար տենց է պետք է եղնի, որտեւ ես ու դու Աստծո զավակներն ենք։ Եվ դրա համար ինձ ու քեզ ամեն ինչ պետք է եղնի։ Սելիս, ինչ որ պետք է քեզի եղնի, Աստված ինչ որ քեզի անում է, գոհացի դրա համար։ Էն իննը գիտես ինչ եղան։ Էն իննը պրոստը դարան Աստծով սրբվածները, հիվանդությունից ազատվան։ Բայց այս գոհացողը դարավ Աստծով փրկվածը, Աստծով ապրողը, որտեղ մեր Տեր Հիսուս Քրիստոս ասում է. «Ես եմ հարությունն ու կյանքը»։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Ուզում ես մի հատ բարի բան անես։ Սերիս, ուզում ես բարի բան անես։ Մարդ կա, որ ուզում է բարի բան անի։ Դավիթը գիտես ինչ է ասում։ Ասում է՝ բարի բան անելը Տիրոջը գոհանալն է։ Սաղմոս 91-ի առաջի խոսքում. «Բարի է գոհանալ Տերիցը եւ Սաղմոս ասել քո անունին, որ բարձեալն է։ Առավոտից պատվել քո ողորմությունը եւ գիշերը քո ճշմարտությունը»։ Հալելույա։ Ասում է՝ բարի է Աստծուց գոհանալը, Սաղմոս ասել նրա անունը, որ բարձեալն է, առավոտից պատմել նրա ողորմությունը եւ գիշերը նրա ճշմարտությունը։ Բան չանես, ուղղակի գոհանաս Աստծուց։ Տեր, շնորհակալ եմ։ Այնքան շնորհակալ եմ իմ ընտանիքի համար։ Այնքան շնորհակալ եմ իմ ամուսնու համար։ Այնքան շնորհակալ եմ իմ կնոջ համար։ Այնքան շնորհակալ եմ իմ երեխեքի համար։ Ոչ թե էս այլանդակում քաշեց հելավ։ Գիտես, երբ որ դու տես բան ես ասում, սիրելիս, երբ որ գոհություն չկա, երեխեն ֆիքսում է։ Ընդ երկնքում էլ ասին, լսիր, խելացի չի, այլանդակ է։ Շնորհալի չի, այլանդակ է։ Շնորհքով չի, այլանդակ է։ Ու տենց այդ այլանդակը սկսում է այլանդակվել, դու ես ասե, չես գոհանում։ Սիրելիս, գոհացի։ Աստված հարություն առե։ Մեր Տերը հարություն առե։ Ու եթե կներեք, ու եթե դու էլ ես իր այդ հարություն առե, եթե քո կյանքում էլ է հարություն առե, ուրեմն թող քո բերանից հարություն տվող խոսքեր դուրս գան։ Գոհություն դուրս գա, Աստծուց գոհանաս իր արածի համար։ Հալելույա։ Գոհության մեջ փրկություն կա։ Հալելույա։ Գոհության մեջ, սիրելիս, հարություն կա։ Մի եղբայր կար, Աստվածաշունչը խոսում է իր մասին, ասում է Հիսուս իրան շատ էր սիրում։ Հովանեսը չէ։ հրեա ժողովուրդը ասում էին, որ Հիսուսը Մարիամի ու Մարտայի եղբորը Ղազարոսին շատ էր սիրում։ Շատ-շատ էր սիրում։ Ու գիտես, գալիս է ու իրանց չակերտավոր թվում է, թե Հիսուսը ուշացել է, որ մի քիչ շուտ գար, չէր մեռնի։ Ու երբ որ Հիսուսը գալիս է այդտեղ գերեզմանի մոտ, ասում է. «Ո՞ւր է տղեն, ո՞ւր է հրաշքը»։ Է, Հիսուս ջան, որ դու մի քիչ շուտ գայր, որ մի քիչ շուտ գայր, ախպերս չէր մեռնի, աս Մարտա ջան, Մայրամ ջան։ Նոր ասեցի, ես եմ հարությունն ու կյանքը։ Եթե մեռել էլ է, կապրի։ Եթե մեռել էլ է, եթե նույնիսկ մահացել է, կապրի, գոհացի, կարաս գոհանաս ու փառք տաս Աստծուն։ Հիսուս մենակ իմանաս ինչ եղավ։ Եվ Հիսուսը գիտես ինչ է ասում։ Ասում է, նայեք, ոնց որ թե դուք չհավատացիք, որ ասում եմ ես եմ հարությունն ու կյանքը, ձեր համար մի հատ պակասացելնի, կներեք այս բառիս համար, հարություն տամ, տեսեք ինչ է նշանակում, ես եմ հարությունն ու կյանքը։ Ու գիտեք ինչ է անում։ Աստծուն ասում է. Տեր իմ Աստված, գոհանում եմ քեզանից։ Հովհաննես 11:41։ Եւ քարը վեր առան, ուր որ մեռելը դրված էր։ Հիսուսն էլ իր աչքերը դեպի երկինքը բարձրացրեց եւ ասեց. Հայր, գոհանում եմ քեզանից։ Կարաս ասես. Հայր, գոհանում եմ քեզանից։ Գոհանում եմ քեզանից, որ ինձ լսեցիր։ Սիրելիս, քեզ թվում է դու որ խոսում ես, Աստված չի լսում։ Լսում է, ամեն ինչն է լսում է։ Քո գոհությունն էլ է լսում, քո շնորհակալությունն էլ է լսում, քո փնփնտոցն էլ է լսում, կներես որ սենց եմ ասում։ Աստված ամեն ինչ լսում է։ Ու եւ ստեղ տեսեք Հիսուս ինչ ասում, ասում է. գոհանում եմ քեզանից, որ ինձ լսեցիր։ Ու դրանով չի սահմանակվում։ Եւ այս գիշեր, որ միշտ լսում ես ինձ։ Բայց այս շրջակա ժողովրդի համար ասեցի, որ հավատան, թե դու ուղարկեցիր ինձ։ Ասում ես ինչը որ ասում եմ, իմ համար չեմ ասում։ Ես գիտեմ, որ դու ինձ լսում ես։ Ես գիտեմ, որ դու ես ինձ ուղարկել։ Բայց գիտես ինչ է ասում։ Ասում է, սա ասում եմ այս մարդկանց համար։ Եւ այս ասելով մեծ ձայնով աղաղակեց. Ղազարոս, դուրս եկ։ Եւ մեռելը դուրս եկավ։ Ոտները եւ ձեռները կապված, պատանով կապված։ Հալելույա։ Տեր ջան, գոհանում եմ քեզանից։ Ես գոհանում եմ քեզանից, որ դու հենց նոր հարություն տվիր 4 օրվա մեռելին։ Գոհանում եմ քեզանից։ Իմ բժշկության համար։ Գոհանում եմ քեզանից, իմ ընտանիքի համար։ Գոհանում եմ քեզանից, որ եկեղեցի ունեմ։ Գոհանում եմ քեզանից, Տեր, որ քեզ ունեմ։ Եթե աշխարհը կկայնի ու քեզի կասի. գործ չունես, ըտեղ մի գնա, դրանք շեղված են։ Ասա, ես Հիսուսի մոտ եմ գնում։ Հալելույա։ Պողոս առաքյալը Հռոմեացիս թղթում սենց ասում, ասում է. Սկզբից գոհանում եմ մեր Տեր Հիսուս Քրիստոսին համար ձեզանում, ձեզանով։ Աստծով գոհանում եմ, ասում է։ Տիրոջը գոհանում եմ ձեր համար։ Հռոմեացիս 1:7-ում. Առաջ գոհանում եմ Աստվածանիցը Հիսուս Քրիստոսի ձեռքովը ձեր ամենի համար, որ ձեր հավատը բոլոր աշխարհքի մեջ պահում եք։ Պատկերացնում ես, Պողոսը գոհանում է։ Պողոսը գոհանում է իմ ու քո հավատքի համար։ Իմ ու քո համար։ Կարաս քուր ու աղբերներիդ համար գոհանաս։ Որ շուռ ես գալիս, կողքիդ քուր ու աղբորը նայում ես, չասես, «Յա, էս էլ աստեղ»։ Լավ է, էլի տոներից տոն եք գալիս, բա այն մնացած ծառայություններին ուր եք։ Լսի, փառք տուր Աստծուն, որ այսօր ստեղ է։ Փառք տուր Աստծուն, որ այսօր ստեղ է։ Սովորիր գոհանալ։ Սովորեք Աստծուն փառք տալ, ժողովուրդ։ Ոչ թե ամեն փառքն Հիսուսին է, ամեն, հալելույա, չէ, սովորիր սրտով գոհանալ Աստծուց։ Պիտի գոհանամ։ Գիտես Աստծուց ինչի համար պետք է գոհանաս։ Այն ամեն դժվարությունների համար։ Ամեն դժվարությունների համար է պետք է գոհանաս։ Գիտես, Աստծուն փառք եմ տալիս այն դժվարությունների համար, որ ես իմ կյանքում ունեցել եմ։ Անկեղծ Աստծուն փառք եմ տալիս այդ դժվարությունների համար։ Գոհանում եմ Աստծուց այդ դժվարությունների համար, որ ես իմ կյանքում ունեցել եմ։ Որով գիտես խի եմ գոհանում, որտեւ իմ Աստված ինձ սովորացրեց, որ դժվարությունը ինձ կոտրելու համար չի։ Դժվարությունը քո համար ուսուցիչ է, որ քեզի սովորեցնում է ամրանալ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինձ ու քեզ սովորեցնում է ամրանալ։ Ուզում եմ քեզ մի բան ասեմ։ Ոտիդ տակը քանդողների համար գոհացի։ Քեզ թիկունքից խփողների համար գոհացի։ Փառք տուր Աստծուն։ Սիրելիս, վստահ եմ ասում։ Վստահ ասում եմ։ Ոտիդ տակը փորողի համար գոհացի։ Քեզ թիկունքից խփողի համար գոհացի։ Մի օր աղոթքի մեջ ես ստացել եմ Տերիցը, որովհետև դու կանգնած ես Քրիստոս ժայռի վրա եւ քո թիկունքին Տերն ա կայնած։ Ոտի տակը որ փորեն, հանդիպելու են Քրիստոս ժայռին, ապաշխարելու են, դառնան Պողոս առաքյալ։ Քեզ գալու են թիկունքից խփելու, տենալու են, որ քո թիկունքին Տերն ա կայնած, ապաշխարելու են, դառնան Պողոս առաքյալ։ Հալելույա։ Սովորել եմ դրա մեջ Աստծուն գոհանալ, սիրելիս։ Ու չեմ վախենում։ Անկեղծ այնքան եմ ուրախացել, երբ որ ես այս հայտնությունը ստացել եմ։ Այնքան եմ ուրախացել այս հայտնությունը, որ ստացել եմ։ Որ ասում են, էս ինչ բանն ա կատարվում, էս ինչ տեղից, էս ինչ բանն ա քո վրա գալի, ասում եմ, թող գա, Տիրոջս հետ հանդիպում կունենա, կապաշխարի, կդառնա Պողոս առաքյալ։ Ես մենակ ուրախ եմ իր համար։ Սովորի գոհանալ։ Հալելույա։ Փառք ես Տեր։ Քույրիկները գալիս են գերեզման։ Մեկ մի հատ բան ա տեղի ունենում։ Գալիս են, մեկ է հրեշտակ ասում ա, այստեղ չի, հարություն առե։ Այստեղ չէ, Ղուկաս 24:6։ Այստեղ չէ, հարություն առավ։ Սելիս, այս տոնը իմ համար սովորական տոն չի։ Ուզում եմ քեզ մի հատ բան հարցնեմ։ Հարության տոնի հետ կապված կա ինչ որ բան քո կյանքում, որ Քրիստոսի հարության տոնի հետ հարություն առե։ Հալելույա։ Ես բազմիցս վկայել եմ, բայց մի հատ է կվկայեմ Աստծո փառքի համար։ Տերը իր հարության տոնի օրը հարություն ա տվել իմ 10 տարվա մեռած ու թաղած երազանքին։ 10 տարի փորձել եմ ամուսնանամ, 10 տարի չի ստացվել, երբ որ արդեն չէր ստացվում, ասի վերջ, թաղում եմ, ու տարե թաղել էի։ Ավելին ասեմ, հույսն էլ հետն էի թաղե։ Հույսն էլ հետն էի թաղե։ Որ հայրը տարին մեկ, երկու տարին մեկ գնում են գերեզման, արդեն գերեզման էլ չէի գնում։ Բայց մի օր Տերը իր հարության տոնի օրը, գիտես ինչ ասեց։ Էն հույսդ էստեղ չի, հարություն առե։ Էն որ թաղել էիր, հարություն առե։ Հալելույա։ Երբ որ Մոսկվայի եկեղեցում տոնում էինք Տիրոջ հարությունը, Տերիցը խնդրեցի, ասի Տեր, խնդրում եմ, մենակ, չեմ ասում, գնա ասենց վերևից սենց սլակ ցույց տուր, ասա արես ինքն ա, ասեմ շանս տուր, հնարավորություն տու ծանոթանամ, ինչքան փորձում եմ ծանոթանամ, կինս գալիս էր եկեղեցի գնում, չէի հասցնում իր հետ ծանոթանայ։ Սենց քիտը ցծած նենց էր գնում, որ նույնիսկ համարձակությունս չէր երիկում մոտենայ։ Բայց հարության տոնի օրը դալիճը լեփ լեցուն էր, երևի 2000-ից ավել մարդ կար։ Ու ինձ նայում եմ իրանց չեմ տենում, եղբայրներից մեկը հարցրեց, ասում է, «Էստեղ ա»։ Ասի, չէ, չի եկե։ Ծառայությունը արդեն վերջանում է, ծառայությունը արդեն վերջացել է, քույրիկներից մեկը մոտեցավ ինձ, կներեք, քույրիկներից մեկը մոտեցավ ինձ ու ասեց, Կարեն եղբայր, մի հատ ընտանիք է հեռու տեղից եկել, իրանց մեքենան ճանապարհին փչացել է, մետրոյի մոտ են թողե, կօգնես իրանց ինչ որ բանով։ Ասում եմ, հա, լավ, կօգնեմ, ու շուռ եմ գալիս, տենում եմ իրանք են։ Հալելույա։ Ու ասում եմ, Տեր, ես ընդամենը խնդրել էի, որ ծանոթանայ, բայց մեքենայի փչացնել իմ պլանների մեջ չէր մտնում։ Բայց գիտեք ինչ տեղ ունեցավ։ Մեքենան չսարկվեց։ Աստծո պլանն էր, Աստծո ծրագիրն էր։ Հələ նորմալ իսկի ապագա կնոջս ձենն է չեմ լսե։ Ուշադիր ես։ Ապագա կնոջս ձենն էլ իսկի նորմալ չեմ լսե։ Որ ամաչելով խոսում է, ասենք, ասում ես Կարեն, իսկի ձեռ էլ չի տալի, ասում է Նարա։ Գիտես ինչ ա տեղ ունենում։ Հələ իրա ձենը նորմալ չեմ լսե։ Տերը խոսում է, քոնն ա, քեզ եմ տվել։ Ես իրանց տանում հասցնում եմ, իրանց ընտանիքին տանում հասցնում եմ իրանց տուն։ Սելիս, հետ գալուց արդեն ես գիտեի, որ ես արդեն կին ունեմ։ Նույնն էլ ինքը գիտեր, որ ինքը ամուսին ունի։ Մի օրում է, մի օրում։ Երբ որ հետ եմ եկել եկեղեցի, ուրախ դեմքով հով ասում է, մենակ չասես ամուսնանում ես, ասի, ամուսնանում եմ, հովիվ ջան։ Ասում, այդ տղա երեկ հարցրեցի, ասի, հա, ինչ կասիր, ոչ մի բան, ասի, հովիվ ջան, երեկ բան չկար, բայց իմ Տեր Հիսուս Քրիստոսը իր հարության հետ իմ մեռած ու թաղած երազանքին հարություն տվեց։ Հալելույա։ Որ գնաս գերեզման, այն հույսերդ որ թաղել ես, մեկը կլսես, էստեղ չի, հարություն առավ։ Այն որ քեզ ասել էին, թե դու երեխա չունենաս, հույսդ կդրի, կգնաս այնտեղ, կասեն, էստեղ չի, հարություն առել, սպասի, երեխեն գալիս է։ Այն որ ամուսնությանդ հույսը թաղել ես, որ հույսդ կորցրել ես ամուսնանալու համար, մեկը կլսես, էստեղ չի, հարություն առել, գալիս է։ Այն որ բժշկությանդ համար ասել են, դու չես բժշկվի։ Այն որ ասել են, դու չես բժշկվի, ասա, կգնաս կլսես, էստեղ չի, հարություն առել, գալիս է։ Հալելույա։ Սիրելիս, գոհացի Աստծուց, Աստծուց գոհացի։ Ու կլինես Աստծո օրհնվածը, ոչ թե ողորմածը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը, սիրելիս, ամեն ինչի մեջ եւ ամեն ինչից առաջ գոհանում էր Աստծուց, գոհանում էր Հորիցը։ Երկրի վրա ապրելով որպես մարդ, որպես 100%-անոց մարդ, գոհանում էր։ գոհանում էր։ Դու էլ գոհացող եղի։ Ես պիտի գոհանամ։ Ոչ թե հա կգոհանամ, այլ չէ պիտի գոհանամ։ Այ որ էղնի կգոհանամ, չէ ես պիտի գոհանամ, էղնի էլ չեղնի էլ պիտի գոհանամ։ Ու երբ որ Աստված տենում է, որ դու գոհացող ես, ասում է, էս իմ գոհացող երեխեն պետք է օրհնված եղնի, որտեւ ինքը ամեն ժամանակ գոհանում է, ես պիտի գոհանամ։ Ես պիտի գոհանամ։ Հալելույա։ Առաջին Կորինթացիս 15:55։ Ով մահ, ուր է քո խայտոցը, գերեզման, ուր է քո հաղթությունը։ Ուր է բա քո հաղթանակը, ով մահ։ Գերեզման, ուր է քո հաղթությունը։ Չկա։ Հարություն է առել։ Չի ստացվել իր մոտ։ Սատանայի մոտ չի ստացվել իրան կոտրի, որտեւ հարություն առել։ Իր պլանը չի ստացվել։ Տեր, գոհանում եմ քեզանից քո հարության համար։ Դու որ հարություն չառնեիր, մենք փրկվողը չէինք։ Հալելույա։ Դու որ չխաչվեիր, մենք ապրողը չէինք։ Հալելույա։ Հալելույա։ Մի կնոջ բերում են քարկոծելու, մեղքի մեջ է անգե։ Մեղքի մեջ բռնել են։ Քարերը ձեռները իրանց առած, եկել են, որ քարկոծեն։ Նպատակը մենակ կնոջը քարկոծելը չի։ Նպատակը կնոջ թիկունքում կանգնողին էլ քարկոծելն է։ Բայց գիտես, մեր Աստված նենց բան է ասում։ Մեր Աստված նենց բան է ասում։ Ասում է, ով որ մեղք չի գործել, թող առաջին ինքը քար գցի։ Ու գիտես, ըտեղ ով ա մնում։ Ըտեղ մնում է կինը ու կնոջ թիկունքին կանգնած Քրիստոսը։ Բայց այդտեղ մի հատ կարևոր բան կա։ Երբ որ Տերը հարցրեց, ով կին, ուր են քեզ մեղադրողները, ասավ, չկան։ Հիսուսը ասեց, ես էլ չեմ մեղադրում, գնա ու էլ չանես։ Այսօր քեզ կուզում եմ կոչ անեմ, որ գնաս ու էլ չդժգոհես։ Աստծուն փառք տուր, սիրելիս, ամեն բանի համար։ Գնա ու էլ չդժգոհես։ Իմ ու քո Տեր Աստված բնակվում է իմ ու քո գոհությունների մեջ։ Գնա ու Աստծուն փառք տուր։ Հալելույա։ Կան քաղցր է մեր Աստծո ներկայությունը։ Արի ոտի կանգնենք։ Հալելույա։ Մինչ մեր կարգ ու կանոնի եղբայրները կպատրաստեն հաղորդության սեղանը, ուզում եմ մի հարց տամ։ Կա մարդ, որ նման եկեղեցի ընդհանրապես չի եղել ու նման եկեղեցում առաջի անգամ է։ Սենց եկեղեցի չի եղել։ Տերը ձեզի շատ օրհնի, Տերը ձեզի շատ օրհնի, Աստված օրհնի ձեզ, Տերը ձեզի շատ օրհնի։ Փառք Հիսուսին։